Parayere gosi leli Geopolitical club TV-ն այսօր կներգացնե կարևոր հաղորդաշարը, Դեր Թաթևոսյանի անունից բավականին անուններ գավաքեն եւ այդ հարցով պիտի ցես ծանոթացնեմ միակ անձնավորությունը որ լիազորություն ունի այս համայնքի մեջ միացյալ նահանգներում մեջ Արգատի Դեր Թաթևոսյանի լիազորությունը այդ անձնավորությունը իմ գողքից նստած Էդվարդ Էնֆենտյանն է այսօր ադոր մասին մի խոսենք որ այս համայնքի մեջ լուրեր գերլե եւ որ մարդիկ չշփոթին Փոխանակ ճիշտ կայլ մարնեն այլ իրենց անունները KGB-ի լիստերում մեջ չերթա։ Ուրեմն պարոն Ֆենջյան, շնորհակալ ենք որ նախև առաջ այս հաղորդումի մեջ գաս եւ ճշմարտությունը բերի փաստադրես։ Ուրեմն կարևոր է որ մենք հասկանանք այս ցայնատարածությունները որ կան ինչ կկատարվի որ համայնքի մեջ։ Մի քանի օր առաջ նախև առաջ շնորհակալություն եմ հայտնում պարոն Հաջան ձեզ ինձ այսպես ասած հնարավորություն տալու որ ես կարողանամ Արկադի Տեր Թաթևոսյանի խոսքը հասցնեմ մեր համայնքին եւ հիմա ներկայացնեմ ինչ է տեղի ունեցել եւ պատճառը այս հաղորդագրության մի քանի օր առաջ մեզ բազմաթիվ ազդանշաններ եկան սիգնալներ որ ինչ որ մարդիկ համայնքի մեջ շրջվում են պատտվում են եւ ասում են որ նրանք կատարում են Արկադի Տեր Թաթևոսյանի կարգադրությունը այստեղ անդամագրեն ինչ որ զորակ հավաքի պես կամ ինչ որ մարդկանց ներգրավեն ինչ որ կոմանդոսի Արկադի Տեր Թաթևոսյանի որ ներկայացնեն Արկադի Տեր Թաթևոսյան վերցնում են տվյալներ հարց ու փորձ են անում ինչ զինվորական մասնագետներ են եղել եւ այլ եւ այլ այդ թվում նաեւ շատ հետաքրքիր ծառայողական հարցեր են տալի, որոնց իրական զինվորական սպաները չեն իրավունքի չունեն սկի բացահայտել պատահական մարդկանց։ Ուստի ես ամիջապես զանգարեցի գեներալ Տեր Թաթևոսյանին Երևան եւ հարցրեցի, քանի որ ես 2000 թվականից Ամերիկայի Միացյալ Նահանգներում լիազորված եմ գեներալ Տեր Թաթևոսյանի կողմից որպես իր վստահված անձը եւ լիազորված անձը։ Ես ամիջապես կապտվեցի գեներալ Տեր Թաթևոսյանին եւ հարցրեցի նման բան կա, նման կարգադրություն որևէ անձի տվել է, թե ոչ։ Նա պարզ ինձ ասեց, որ նման կարգադրություն չի տրվել, նման մարդ, որը լիազորված է այստեղ, ինչ որ database-եր հավաքի մարդկանց մասին, ինչ որ տեղեկություններ հավաքի հետագա, որ գեներալ Տեր Թաթևոսյանի զեկույցի, նման մարդ եւ նման հանձնարարություններ ոչ նշանակված են, ոչ էլ տրված են։ Ուստի գեներալ Տեր Թաթևոսյանի խոսքը հայ համայնքին այն է, որ իր բոլոր նախաձեռնությունները գեներալ Տեր Թաթևոսյանը բաց մամուլով, այդ թվում նաև հերոստատեսությամբ հայտարել է, որ ցանկացած զինվորական, որ կուզենա որևէ ձևի օգտակար լինի հայոց Հայաստանի պաշտպանության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության գործին, կարող է ամիջապես իր հետ կապնվի եւ ամիջապես մեկնի Երևան կամ հերախոսով եւ այլ եւ այլ եւ քննարկեն այդ հարցերը։ Ուստի խնդրում եմ ձեզ որևէ մեկի խոսքերին չհետևել եւ եթե որևէ մեկի մոտ կա ցանկություն կապնվել գեներալ Տեր Թաթևոսյանի հետ կամ որևէ այլ հայտնի հայ զինվորականի հետ, ամիջապես կապնվեք իրենց, որ շրջանցելով որևէ տեսակի միջնորդների։ Նաև խնդրում եմ ձեզ որևէ գումար կամ բան գեներալ Տեր Թաթևոսյանի անունից որևէ մեկը ձեզանից որևէ բան խնդրի գումար, բժշկական սարքավորումներ կամ որևէ օգնություններ, խնդրում եմ ձեզ ամիջապես տեղեկացնել ինձ, Էդվարդ Էնֆիաջանին, պարոն Հաջանին, մեր հեռախոսի համարները 818-731-1684 եւ 626-255-7695։ Այո։ Եվ մենք ամիջապես ես հնարավորություն կտանք կապնվել գեներալ Տեր Թաթևոսյանի հետ եւ համոզվել դրանում, որ ձեր
Այո։ Բաները, այսպես ասած, ուղղակի համայնքը պետք է աշխուժություն ունենա, որովհետև կան անձնավորություններ այս համայնքի մեջ, այսօր անուններ գավաքեն, դուն երթան եւ գուզեն գերեւի ինձ կթվի, որ գուզեն KGB-ի ուժը, համայնավարական ուժը գուզե աստեղը չեզոքացնել իսկական այդ անձնավորությունները, որ գուզեն ծառայել հայրենիքին եւ իրենց անունները դալով այդտեղ արդեն անուններ կունենան KGB-ի ակումբները, որ ասիչ անձնավորությունները կան։ Նույնիսկ եթե այդպիսի անձնավորություններ հետագային երթան Հայաստան գնան, սկրուտնիի դակը լալ, աչքի դակը լալ, փաստորեն պետք է շատ ուշադրություն ունեն եւ հայտարարությունը արիգայի, որ գեներալ Տեր-Թադևոսյանը այսպիսի հայտարարությունը չէ երած եւ քեզ հետ խոսած, ճիշտ է։ Բոլոր հայտարարությունները գեներալ Տեր-Թադևոսյանը անում է բաց մամուլով, այսինքն հերոստատեսությամբ, թերթերի միջոցով, այդ թվում նաև սոցցանցերում էլ կան տարբեր տեսակի մարդիկ, որոնք կեղծ անուններ են, այսինքն գրել են Արկադի Տեր-Թադևոսյան, բայց դա նա չի, խնդրում եմ նման մարդկանց էլ, այդպես ասած, նման բեյթերը, նման հայերեն ասած կուտ չուտեք, և ինձ մոտ կա ուղիղ կապ գեներալ Տեր-Թադևոսյանի հետ, և նման հանձնարություն, նման խնդիր չկա, և ընդհանրապես գեներալ Տեր-Թադևոսյանը թոշակի է, նա պարզապես օգնում է զինվորականների խորհրդով և այլ, իսկ հայ զինվորականների դիմաց կոչը հիմնականում վերաբերում է հումանիտար ասպեկտներին, որովհետև այնտեղ մենք ունենք վիրավորներ, հիվանդներ, տարբեր տեսակի հումանիտար հիմնականում ասպեկտով, այսինքն ոչ մի զինվորական ակտիվություն գեներալ Տեր-Թադևոսյանը չի խնդրում կամ հրահրում որևէ մեկը, որ ստեղից գնա Հայաստան զինվորական ակտիվություն անել, դա նախիվ առաջ օրենքին դեմ է, որովհետև ամերիկայի քաղաքացին իրավունք չունի գնա այլ պետությունում կռվի, դա պարզից պարզ է, դա նաև կարող է լինի սադրանք, դա կարող է լինի սադրանք ինֆորմեյշններ հավաքելու, այո, Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացին չի կարող գնա այլ պետությունում կռվի, այն պահից, երբ նա դուրս եկավ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ գնաց կռվի, եւ հատկապես հայտարարի եւ այլ, դա նշանակում է նա շատ պատասխանատու քայլ է անում եւ շատ լուրջ հետեւանքներ կարող ունենա ոչ միայն իր համար, այլ նաեւ գեներալ Տեր-Թադևոսյանի անվանը հետ կապված եւ ամբողջ հայ համայնքի հետ կապված, ուստի խնդրում ենք ձեզ նման մարդիկ, որոնք գալիս են կամ գնում են գեներալ Տեր-Թադևոսյանի անունից հայտարություններ են անում կամ հանձնարարականներ են փոխանցում, խնդրում եմ անմիջապես այդ մարդկանց ասեք, ուզում ենք կապնվենք գեներալ Տեր-Թադևոսյանի հետ, իրենից լսենք դա, կամ այդ թիվերը, որ կդրվի, այդ թիվերուն հերացանեցեք մանավանդ Էդվարդ Էնֆեկջյանին, թող կան Էդվարդ Էնֆեկջյանը դայրեկտլի հերացանե գեներալ Տեր-Թադևոսյանին եւ ականջով գլսեք այդ անձնավորությունը, գեներալը այդպիսի առաջարկ ունի կամ չունի, որովհետև նորեն գսեմ, միակ լիազորություն ունեցող անձնավորությունը գեներալ Տեր-Թադևոսյանի համար կամ լիազորված անձնավորությունը Միացյալ, բոլոր Միացյալ Նահանգներում մեջ Էդվարդ Էնֆեկջյանն է, ավելի պետք է մենք բոլորս իմանանք, եւ ովևէ մեկ հայտարարություն Միացյալ Նահանգներու վրա, նախ կուկա մամուլեն, ինքը գել է մամուլեն հայտարարը, երկրորդը, եթե ովևէ մեկ հայտարարություն ունի հայտարարը Էդվարդ Էնֆեկջյանի միջոցով, դեռ միջև այսօր ես 2000 արդեն 16 տարի ես լիազորված եմ, որևէ մի հանձնարություն գեներալ Տեր-Թադևոսյանը համայնքի հետ կապված, Ամերիկայի հետ կապված որևէ հանձնարություն չի տվել, պարզապես երբեմն մենք զանգարում ենք, նա հարցնում է ինչպես է մեր համայնքը, ուրախանում է մեր համայնքի հաջողություններով, տխրում է անհաջողություններով, եւ այդքան է, այսինքն նա որևէ ինչ որ հանձնարարականներ համայնքին կամ համայնքի ներկայացուցիչներին կամ նախքին զինվորականներին դեռ չի տվել, եւ դա չի պատրաստվում, դա է, եւ եթե հարկ լինի որևէ կոչով դիմել, նա բաց մամուլով կարող է դիմել, ուստի խնդրում ենք ձեզ մոտենալ բռնումով այս հարցին, եւ գեներալ Տեր-Թադևոսյանի խոսքը կարծում եմ լիարժի կարողացա մեր համայնքին հասցնել, եւ ադի էս էլ չէ, որ մեր համայնքը սկասպեկ չէ, լա բադրասպեկ չէ, լա ուղղակի անունները սխալ դեղ պետք չէ դրվի, այո, մեր համայնքը պետք իհարկե պատրաստ լինի ամեն տեսակի մարտահրավերներին, այդ թվում նաեւ ինքնապաշտպանական, սահմանադրական իրավունքը պաշտպանելու եւ այլ, բայց այն նորից եմ կրկնում, գեներալ Տեր-Թադևոսյանը որևէ անձի նման հանձնարարություններ չի տվել եւ չէլ կարծում չէլ պատրաստում տա, եթե որևէ բան լինի, ինչ որ նոր բան, ես միանշանակ դա նա ինձ է հանձնարարելու եւ ես ձեզ բաց մամուլով նույնպես ինչպես հիմա եմ դիմում, նույնպես կդիմեմ, եւ ինքն էլ Հայաստանի Հանրապետության տարածքում բաց մամուլով կդիմի,
ծրանում խնդիր չկա, հիմա հեռախոսակապերը կան, այո, Skype կա, Viber կա, ինտերնետ կա, ամեն ինչ, WhatsApp կա, ինտերնետ կա, այսինքն մի քանի րոպե մենք կարող ենք միանգամից ճշտենք դες բան եղել է, չի եղել եւ անմիջապես որևէ ինչ որ մի անհանգստանալու կարիք լինի, անմիջապես դες կդիմեն։ Այո, եւ ես կուզեմ մեկ բանը հիշեցնեմ ժողովուրդը, որ գիտնա կարևոր կարևոր հանգանիշ մը գա այստեղ, այսպիսի հայտարարություններ, որ լան սխալ հայտարարություններ գլան եւ սխալ անուններ գավաքվին, այդ անունները ուր երթանք մեկը չի գիտեր։ Եվ շատ շատ հնարավոր է, որ այդ անունները blacklist-ի մեջ գերտացվի, նույնիսկ այստեղի ծառայություններով ցեր կգանցնի, շո շատ ուշադրություն պետք է լա, ով ով լիազորված է, որուն կդրվի անունը, եւ ցեր ասկասիրությունը սխալ մարդու մի գիծվի, այսինքն մեր խոսքով։ Ես ես ավելին ասեմ, պարոն Հաջան, արդեն անցել է շուրջ 24 տարի Շուշի ազատագրումից, որի հեղինակը գեներալ Թաթևոսյանն է, որևէ Շուշի միջոցառման ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գեներալ Թաթևոսյանի ոչ անուննա հնչում, ոչ այդ մարդը 24 տարվա մեջ տարբեր տեսակի մարդիկ են հրավիրվել հայ համայնքի ներկայացուցիչների կողմից, բայց հետաքրքիր պատճառներով գեներալ Թաթևոսյանի, որը Շուշի ազատագրման հիմնական դերակատարներից մեկն էր, երբևիցե չի հրավիրվել հայ համայնք Ամերիկա եւ հայ համայնքի ընդհանրապես չեն ծանոթացրել։ Այսինքն մենք բոլորս իմանում ենք, որ Շուշին ազատագրվել է, բայց այդ մարդ, այդ հեղինակների, որոնք ջանք են թափել եւ այլ եւ այլ, զարմանալի պատճառներով այդ մարդկանց չի ճանաչում մեր համայնքը։ Հաղթանակին ճանաչում են, բայց հաղթանակի ծնողին չեն ճանաչում։ Եվ կարծում եմ նաեւ այս բաները միտում ունեն, որ այս մարդու մասին վատ համբավ լինի կամ ինչ որ մի բաներ լինի, որ այս մարդը հաջորդ 20 տարին էլ չկարողանա մտնել կամ ինչ որ կոչընդոտներ ստեղծել այս մարդու մուտք գործելուն եւ այլ եւ այլ։ Ես չգիտեմ ինչ միտումներ կան այս նման ասեկոսների բաների մեջ, սակայն գեներալ Թաթևոսյանի անվան հետ խաղալը դա հայ ազգի շատ վնասակար բան է, քանի որ նա մեր ազգի դեմքն է, նա մեր ազգի, այն որ ասում են, մեր ազգին ճանաչելու մարդկանցից մեկն է, մեր ազգին այս մարդկանցով են ճանաչում, նման մարդկանցով, եւ իրանց անվան հետ խաղալը դա համարում եմ հայ ազգի անվան հետ խաղալ։ Ուստի խնդրում եմ ձեզ զգոն եղեք եւ որևէ ինչ որ բաներ որ լսեք կամ բան, խնդրում եմ անմիջապես մեզ տեղեկացրեք սոցիալական ցանցերի միջոցով, հեռախոսով, ելի նորից եմ կրկնում մեր համարները, պարոն Աջան, ձեր համարը 6262556695 8187131164։ Ուրեմն այսօրվա հաղորդումը շատ երկար պիտի չի, այո, ես ուղղակի գուզեի մեկ խոսք մնալ ավելցնեմ։ Գիտենք, որ Արցախը շատ մեծ վտանգի դաղ է այսօր, ոչ թե միայն Արցախը, բոլոր Հայաստանը վտանգի դաղ է այսօր, պատերազմի ցայներ կան, Շուշիի ազատագրման օրը ամսի 9-ն էր, այո, որ գլխավոր հեղինակն էր գեներալ Թաթևոսյանը, որ այսօր ինչպես որ Էդվարդը ասավ, միջև այսօր համայնքի մեջ նույնիսկ անունը չեն շոշափած, մեդալներ դված են իրար, բայց մարդու նույնիսկ այդ մեդալներ դվողները իրար չեն գիտեր ով ազատագրել է, ով է գեներալ այդ հեղինակ այդ ազատագրման, բայց վերջի վերջո իհայտ եղա, ձեր հավասիկ կտեսնակ նգարը մեր գողքին գեներալ Թաթևոսյանը, որ ամսի 9-ի Շուշիի ազատագրման հեղինակն էր եւ գլխավոր հրամանատարն էր։ Այս սելով մենք կտեսնանք վտանգներ կամ միևնույնս Արցախի եւ ինչպես որ այս ապրիլյան պատերազմը սկսավ եւ շատ հնարավոր է որ նորեն մեծ պատերազմը սկսի, որով համացայնություններ չեն կարող որ գեներալ Թաթևոսյանը շատ հիա բան է, լավ չի զգա, եթե իհարկե էլի չասեմ էլի անուններ, որոնք քիչ բան չեն արել, եւ դա Խզովնա Ֆելիքսն է, շտաբի պետը, դա Բաբայան Սամվելն էր, դա Շուշի հաղթանակի ծնողներն են, 26-ի Յուրաներ, Փափազյան Արթուրն էր, գեներալ մայոր Աշոտներ Խաչատրյան, այս գեներալ Մարտիրոսով Լեոնիդ Արմենակովիչ, այդ մարդկանց անունները իհարկե փորձում են մորացության մատնեն, տարբեր անուններ վերագրեն իրենց, եւ Կորնիձորի Արայիկի ջոկատներ մասնակցում Շուշի ազատագրման, եւ մի խոսքով, բայց հիմնական հեղինակները, հրամկազմի հիմնական անունները ես ձեզ ասեցի, ալգելի հերուստա դիտողներ եւ համայնքի ներկայացուցիչներ, եւ այո, Շուշին ոնց որ տոնը մոտենում է, եւ այդ տոնին պետք է մենք արժանապատիվ ընդունենք, եթե մարդը լինի, պետք է մեր զինվորը, որը գտնվում է առաջի գծում եւ իր հետեւի կանգնած
նախքին ազատամարտ, նախքին զինվորականները եւ ազատամարտիկները եւ ամբողջ հայ ազգը, որը աշխարհում է սփռված, պետք է իհարկե աջակցենք։ Ուրեմն ես կուզեմ այսօրվա հաղորդումը փակել, որովհետեւ այսօրվա հաղորդումը նպատակը այս էր, ես կուզեմ փակել այսօրվա հաղորդումը հիշեցնելով, որ գեներալ Դեր Թաթևոսյանի լիազորությունը ստացող անձնավորությունը 2000 թվականից Էդվարդ Ինֆեկտյանն է, որ Լոս Անջելես կգտնվի իր TV-ի մի քանի անգամ ասավ գրնալալ պաստարի վրա, քիչ ոչ չտնենք նորեն YouTube-ի վրա, եւ այս ասելով ովևէ մեկ հարցում այս հայտարարություններով, եթե ցերդուները գուքան անուններ գավակեն, նախ հերացանեցեք Էդվարդին, որովհետեւ միակ լիազորություն ունեցողը ինքն է եւ direct contact ունեցողը ինքն է, գրնակ այդ միջոցով գիտնալ Սուդենաս լուրերը կամ իրականությունն են։ Ուրեմն շնորհակալ ենք, որ մեզ հետ միացաք, շնորհակալ ենք Էդվարդ, որ այս կարևոր հայտարարություն եղավ Geopolitical Club-ի անունից, ցեզ բարի մաղթանքներ, եւ հաղթանակի օրը մեր ջագատները բարձր բայց, որով Շուշիի ազատագրման օրը մայիսին է, միջև հաջորդ հաղորդում, աստված ձեր բոլորի հետ։ Հաղթանակը ընդառաջ, ստեսուն ձեզ, շնորհակալություն։